Հայաստանի գործադիր իշխանությունը նոր սահմանադրության կամ սահմանադրական փոփոխությունների ընդունման անհրաժեշտություն է տեսնում։ Ինչն ամրագրվել է կառավարության 2021-2026 թվականի զարգացման ծրագրում։ Արտախորհրդարանական ուժերի հավաստման հարցը քննարկվել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ արտախորհրդարանական ուժերի համատեղ խորհրդի նիստերում։ Ընդհանուր փոխմբռնում կա փոփոխության առումով, փոխմբռնում կա ամենայն հավանականությամբ կառավարման համակարգի փոփոխության առումով, այս առումով մենք հստակ ունենք համոզմունք, որ անհրաժեշտ է վերականգնել կիսանախագահական կառավարման համակարգը, առավել ևս այս օրերին մենք տեսնում ենք պարլամենտարիզմի կամ խորհրդարանական կառավարման համակարգային բոլոր բաց տեղերը, այն թույլ տեղերը, որոնք մեզ հնարավորություն են տալիս արձանագրել, որ այս համակարգը կայացած չէ։ Նորիկյանի գնահատմամբ Հայաստանում խորհրդարանական համակարգը կայացած չէ, իսկ սահմանադրությունը ոչ թե հաղթահարում է ճգնաժամերն, այլ նորը ստեղծում։ Ալյանս կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանն էլ կարծում է, որ վարկյան առաջ պետք է վերադառնալ նախկին կիսանախագահական համակարգին, նա ներկա սահմանադրությունը ավանտյուրա է որակում։ Քննարկվել է, այո, եւ ողջունելի է, որ ծրագրում այն ներառված է։ Հենց երկրի կառավարման մոդելից բխող փոփոխությունների անհրաժեշտության համատեքստում է քննարկվել։ Արտախորհրդանական ընդդիմության ներկայացուցիչ Լուսավոր Հայաստանի մոտեցումն այլ է։ Կուսակցության փոխնախագահ Գևորգ Գորգիսյանի խոսքով Հայաստանն այդպես էլ խորհրդանական կառավարման չի անցել։ Եթի կառավարման ներկայիս մոդելը Գորգիսյանը սուպերվարչապետական է որակում, նշելով, որ գործադիրի ղեկավարը գրեթե միանձնյա որոշումներ կարող է կայացնել։ Վերջընտրություններին առաջին դեմքը ընտրվեց հանրության կողմից եւ նա նշանակեց ազգային ժողով, իսկ այս դեպքում ազգային ժողով չընտրեցին քաղաքացիները։ Քաղաքացիները գնացին ընտրության, չհասկանալով, չգիտակցելով, որ ընտրում են ազգային ժողով։ Իրանք ընտրում էին Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյան, չգիտեմ, Էդմոն Մարուկյան, իրանք առաջի դեմքեր էին ընտրում։ Հաշվի առնելով հանրության այս մոտեցումը, այս իրավիճակը, միգուցե ուղղակի ընտրությունը երկրի առաջի դեմքի եւ դրա տարանջատումը խորհրդարանից, բայց սա կայանել միայն մի պարագայում, եթե ուժեղացնենք լծակները։ Կառավարության ծրագրում սահմանադրության փոփոխությունն ամրագրված է, սակայն արտախորհրդանական ընդդիմությունն իշխանությունից հստակ պատասխաններ է ակնկալում, հասկանալու թե փոփոխությունները ինչ մակարդակի են լինելու։ Իշխանությունն ունի իր պատասխանը։ Մենք առաջարկում ենք այն սկզբունքը, որ նախև առաջարկ կա վերհանել բոլոր այն սահմանադրական խնդիրները, որոնք կարող են խոչընդոտ հանդիսանալ երկրի սահմանադրական անվտանգության եւ հետագա սահմանադրային իրավական զարգացման հետ կապված, որից հետո նոր կարելի է քննարկել սահմանադրական փոփոխությունների հնարավոր ուղղությունները։ Սահմանադրական փոփոխությունները ինքնանպատակ չեն, երկրի կառավարման մոդելի փոփոխությունը նույնպես, շեշտեց Վլադիմիր Վարդանյանը։ Նա վստահեցրեց, փոփոխությունները մշակելիս քննարկումներ են լինելու խորհրդարանական, արտախորհրդարանական ուժերի եւ քաղաքացիական հասարակության հետ։ Անվտանգային միջավայրի ապահովման տեսանկյունից ունենանք այնպիսի լուծումներ, որոնք հարատև են, երկարատև են եւ կոչված են խնդիրների լուծման, այլ ոչ թե մի խումբ խնդիրների մյուս խնդիրներով փոխարինելով։ Սահմանադրական փոփոխությունների մշակման աշխատանքների մեկնարկի ժամանակացույցը դեռևս հստակ չէ, բայց ամեն ինչ թափանցիկ է լինելու, վստահեցրեց իշխանության ներկայացուցիչը։ Անի Օհանյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։